Երբ է փոխվել իշխանությունը, հա, Հայաստանում ավելի կարևոր խնդիր եւ կարևոր հարց չկա, դա հարց համար առաջինն է։ Երբ է գնալու, երբ է փոխվելու, էլ չենք դիմանում եւ այլն եւ այլն, այլ ակտուալ հարց Հայաստանում ուղղակիորեն չկա։ Ինչպես կաշխատենք այդ ժամանակը կփոխվի։ Ինչպես ընդդիմությունը կձևակերպի իր ռազմավարությունը եւ դա կվերածի քայլերի պրակտիկ գործողության, այդ ժամանակը կլինի իշխանության համար մղվող պայքարի մեջ օրեր եւ ժամեր հնարավոր չէ ֆիքսել, հա? Առավել եւս այս աստիճանի հասարակական դեֆորմացված արժեքային համակարգի պայմաններում։ Ձեր հարցը մեկն է, երբ է գնալու Նիկոլ Փաշինյանը։ Դրա պատասխանը չունի ոչ մեկ, ոչ ընդդիմությունը, ոչ էլ առավել եւս Նիկոլ Փաշինյանը։ Կա հետեւյալ խնդիրը. արդյոք Հայաստանում ձևավորված հասարակական եւ քաղաքական շերտերը կարողանում են այդ պահանջը ընթացքում գործողություններով այն աստիճանի եւ այն մակարդակի բերել, որ դա դառնա իրողություն։ Այո, այդ հնարավոր պարարտ հողը իհարկե կա, եւ այդ պարարտ հողը անընդհատ սնուցել, անընդհատ պարարտացնել է պետք, որպեսզի դա վերի հաջողության։ Իշխանություն եւ ընդդիմություն հարաբերությունը դա պայքարի հարաբերություն է։ Դա ինչ որ մի խնդիր լուծելու հարաբերություն է, որտեղ որ կա հակասություն, հա։ Խնդիրը նրանում չէ, որ յուրաքանչյուրը Ֆրանսիայի հրապարակ եկողը հույս ուներ, որ իր գալով ինչ որ մի բան կփոխվի։ Յուրաքանչյուրը գալիս էր այդ հույսով, երբ որ նա տեսնում էր եթերի ժամանակ մարդկանց բազմությունը, իր հույսը կրկնապատկվում էր, հա, այդ հույսը բերում էր ավելի մեծ սպասման, որքանով էր կարողանում հարթակը սպասարկել այդ հույսը։ Այստեղ կան բազմաթիվ հարցեր, եւ երբ դա կլինի, կլինի այն ժամանակ, երբ որ թե օրգանապես, եւ թե քաղաքականապես, օրգանապես այդ պահը կհասունանա, իսկ քաղաքականապես այդ պահը կհասունացնեն։ Ավելացնելով ասեմ, որ երբ եւ ինչպես կլինի, բազմիցս ասել եմ, քաղաքագետները, քաղաքական տեխնոլոգները, վերլուծաբանները ոչ ոք, ոչ Նաստրադամուսը, ոչ Վանգը, առավել եւս Մեսինգ չեն, Կոֆենայող չեն, որ ասեն։ Ինչ վերաբերվում է նրան, իսկ պատրաստ է, որտեւ երկար ժամանակ է պետք, գիտեք, կյանքը այդ թվում նաեւ հասարակական հարաբերությունները եւ ազդեցությունը հոգեբանության մտածելակերպի վրա, ինձ թվում է մենք այն սերունդն ենք, որ մեր մաշկի վրա զգացնենք, ոնց է արագանում ամեն ինչը։ Այսինքն, եթե ինչ-որ ժամանակ պետք էր 100 տարի ինչ-որ բան հասու, հետո պետք էր 50, 25, 10, հիմա կարող է դա լինել 5 տարի, 3 տարի, 1 տարի, բայց կոնկրետ ասել, արդեն ասեց ինչ է պետք կոնկրետի համար, որտեղ այնտեղ մի գործոն չի, եւ դա գործողությունների կոմպլեքս է եւ շղթա է, որի ճիշտ կատարումից այո կարելի է հասնել ավելի արդյունավետ արդյունքի կամ մի քիչ ավելի ուշ։ Այս մի բան կարող եմ ասել, եթե վերադառնանք նախորդ թեմային, հա, որ խոսում էր, որ իշխանությունն հնի ու նորի է, իրենք չեն պատկերացնում ինչ է իրենց սպասում, որտեղ ոչինչ հարատև չէ, այնինչ ունի սկիզբ, ունի վերջ, վաղ թե ուշ ունի այդ վերջը։ Եվ այդ ապելություն սերմանելուց հետո հնի, ախր իրանք էլ են, չէ, հին դառնալու։ Բայց այդ վախտ ո՞նց են տակիս դու, իրանք էլ են նախկին դառնալու։ Այն ապելությունը, որ իրենք, ես իրենց ասել եմ, մարդկայնորեն փորձել եմ բացատրել, որ իրենք շատ մեղք են լինելու այդ ժամանակ, շատ մեղք են լինելու, ես չեմ նախանձում ոչ իրենց, ոչ էլ իրենց ընդհանրապես շրջապատի։ Մի բան էլ պետք է ասենք, այդ կարևոր է, հա, ինչքան ժամանակ կտևի, որպեսզի նախ ընդդիմությունը պետք է սովորի իրականում մոբիլ աշխատել։ Սա բավականին լուրջ խնդիր է Հայաստանի նախորդ 30 տարիների ընդդիմությունների համար, այսինքն երբ որ մի բան դու տեսնում ես, որ չի ստացվում որոշակի գործողություն կամ սխալ ես անում,
դու պետք է ոչ թե թողես 1-2-3 ամիս հետո այդ սկսես ուղղել, այլ շատ արագ, որովհետև քաղաքական գործընթացներում կարող է նաև մեկ կարևոր ռեսուրս, դա ժամանակի ռեսուրսն է։ Մասնավորապես, եթե ինչ-որ մի դու գործողություն դու կարող ես անել տար պայմանականորեն ասած մայիսի 5-ին եւ դու կամ մայիսի 10-ին պայմանականորեն ասած եւ դու կստանաս շատ մեծ արդյունք, այդ նույնը եթե դու անես հուլիսի 5-ին կարող ես 0 արդյունք ունենաս, այդ նույնը սեպտեմբերի 9-ին ասենք 5-ին կարող ալևս իմաց չլինի անելու, այսինքն սա մեկ, այդ ժամանակի ռեսուրսը շատ կարեւոր է եւ պետք է դա հաշվի առնես, սա մեկ, երկրորդ մոբիլությունը եւ երրորդ կարեւոր սկզբունքը նաև պետք է հաշվի առնենք ինչ որ գրում է, կարող իրանք դասերը քաղեն, կարող իրանք շատ արդեն ծրագիրը գրեն եւ այլ ամեն ինչ ճիշտ անեն, բայց կա նաև մի կարևոր սկզբունք, պետք է նայես թե տվյալ ժամանակաշրջանում երկրում խաղի ինչ կանոններ կան, երբ որ դու գնում ես քաղաքական գործընթացներ այնպես է ձևավորում եւ իրականացնում, եթե դու լիներ Չեխիայում, Ավստրիայում, Լեհաստանում, դա արդյունք կտա, բայց Հայաստանում դա կարող է արդյունք չտա, որովհետեւ իշխանությունը խաղի իր կանոններն ունի, քո ծրագիրը պետք է պարտադիր տվյալ պահին իշխանության խաղի կանոններին համահունչ լինի, որպեսզի ինքը չստացվի, որ դու մտնում ես ռինգ, դիմացինը բոքսա խաղում, իսկ դու ընդհանրապես շախմատը խաղում, եթե դու դա ամենից ճիշտ հաշվարկես, հավատացեք շատ ավելի հեշտ կարող է իշխանապողոցը լինի, քան շատեր անգամ սպասում են։ Ինչպես ասել է աշխարհի ամենահայտնի հեղափոխություն իրականացնողներից մեկը, ես հասկանում եմ, դուք դասարանի չեք ասել, մենք ստիպում էին ԽՄԿԿ-ի պատմություն անցնել, բայց այնտեղ էլ բավականին լուրջ մտքեր կա, այն ժամանակ էլ ինձ տեխնոլոգիաներով են արել ժամանակի հետ կապված, խոսքը Լենինի մասին է, պահի ընտրության, այսօր շուտ է, վաղը կարող է ուշ լինել, շատ հայտնի ֆրազա է։